Բարի երեկոմ, հիմնական թողարկման բիթերում է ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ։ Վրաստանում COVID-յան իրավիճակը մտահոգիչ է։ Վերջին 24 ժամվա ընթացքում կորոնավիրուսը խլել է 22 մարդու կյանք, իսկ ինչ վերաբերում է նոր դեպքերին, ապա դրանց թիվը կազմում է 2775, որից 1044-ը Թբիլիսիում։ Սրա հետ մեկտեղ գրանցվել է ապաքինման ռեկորդային 3560 դեպք։ 6 վահացություն և վարակի 503 նոր դեպք է հաստատվել Աջարյայում, որտեղ համաճարակաբանական իրավիճակը կրկին ծանր է։ Կորոնավիրուսի հաստատված նոր դեպքերի թվով երկրորդ տեղն է զբաղեցնում Իմերեթին։ Մարզում գրանցվել է վարակի 526 նոր դեպք, Քութայիսի ինֆեկցիոն հիվանդանոցում բուժում է ստանում 73 վարակակիր։ Կլինիկայի տնօրենի խոսքով 4 պացիենտի առողջական վիճակը ծայրահեղ ծանր է և գտնվում են արհեստական շնչառության ներքո, 10-ն էլ գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Կլինիկայում են գտնվում նաև վարակակիր երեխաներ, նրանց թվում 25 օրեկան երեխա։ Համաճարակային վատթարացած իրավիճակն էր կառավարության համակարգող խորհրդի քննարկման հիմնական թեման։ Հանդիպմանը քննարկվել են տեղային նշանակության լրացուցիչ սահմանափակումներ մտցնելու անհրաժեշտությունն ու հնարավորությունը։ Ամիրյան Գամկրելիդյան հայտարարել է, որ վարակման բարձր ցուցանիշի հետ մեկտեղ անհրաժեշտ է նաև սահմանափակումների կիրառումը։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնի ղեկավարը կողմնակից է նոր սահմանափակումների կիրառմանը։ Փող ղեկավարն էլ նշել է, որ Վրաստանում մահացել է յուրաքանչյուր 125-րդ վարակակիրը։ Մասնագետները քաղաքացիներին հորդորում են առավելագույնս հետևել հանձնարարականներին։ Առողջապահության նախարարի կոչը քաղաքական գործընթացում ներգրավված կուսակցություններին, Եկատերինե Տիկարաձեն քաղաքացիներին և քաղաքական սուբյեկտներին կոչյանում չնպաստեն վարակի տարածմանը։ Առողջապահության նախարարը նշված հայտարարությունն արել է բողոքի ցույցերի կապակցությամբ։ Նրա խոսքով ամենաարդյունավետ գործիքները մնում են սոցիալական հարաբերությունն ու դիմակը։ Տիկարաձեի փոխանցումը այս հանձնարարականների ու կանոնակարգերի խախտումը մեծ ռիսկեր են առաջացնում։ Ընդդիմությունը նախատեսված բողոքի ցույցերի ժամանակ COVID-յան կանոնակարգերին հետևելու վերաբերյալ արել է հայտարարություն։ Կառավարության ընդդիմախոսները նշում են, որ բողոքի ցույցերի ժամանակ պաշտպանված կլինեն բոլոր հանձնարարականները։ Քաղաքացիներին կտրվեն դիմակներ և ախտահանիչ լուծույթներ։ Ընդդիմության ընդամները կառավարությանը մեղադրում են համաճարակը քաղաքականորեն օգտագործելու մեջ և վրացական երազանքին մեղադրում թվերը շահարկելու մեջ։ Նրանց խոսքով համաճարակի պայմաններում ցույցի անցկացումը ռիսկային է, սակայն դա պայմանավորված է քաղաքական ծանր իրավիճակով։ Վրացական երազան կուսակցության ղեկավարներից Մամուկան Դինարաձեն այսօր կուսակցության գրասենյակում անցկացրել է ճեպազրույց։ Նրա խոսքով 19 ընտրատեղամասի հաշվարկի արդյունքում չեն արձանագրվել կեղծիքներ և էական խախտումներ, ինչն էլ իշխող թիմի համար կարող են լինել առավելություն։ Դինարաձեի փոխանցումը հաշվարկման գործընթացին ներկա էին հասարակական կազմակերպությունների և ընտրական սուբյեկտների ներկայացուցիչներ, ովքեր տեղում ոչ մի բողոք չեն ներկայացրել։ Առավոտյան ընդդիմության երթը մեկնարկել էր Ավլաբարի մետրոկայանից։ Երթի մասնակիցները ավտոշարասյունով էին տեղաշարժվում և պարբերաբար կանգնում տարբեր վարչական շենքերի մոտ։ Մեքենաներից հնչում էր Միշա Մագարիա երգը։ Ցուցարարների խոսքով իրենք փորձում են այս երբ կառավարությանը լսելի դարձնել այն, որ բնակչությունը չի ճանաչում ընտրությունների արդյունքները։ Երթի մասնակիցները բաժանել են նաև տեղեկատվական թերթիկներ և բնակչությանը կոչել մասնակցել կիրակի օրը նախատեսված ցույցին։ Թակո Չարկվյանին շինարարի ռազմավարություն կուսակցության անունից հայտ է ներկայացրել դատախազություն։ Քաղաքական շարժման ղեկավարներից մեկի խոսքով հայտը վերաբերում է քվեաթերթիկների կեղծմանը։ Չարկվյանի խոսքով շինարարի ռազմավարության իրավաբանները 48 ժամվա ընթացքում մշակել են 97 արձանագրություն և առկա խախտումների վերաբերյալ դիմել դատախազություն։ Չարկվյանին նշել է, որ ներկայիս գործընթացի նպատակն է աշխարհին ցույց տալ, որ ընդդիմությունը ցույցերին զուգընթաց իրավական գործողությունների է ևս ձեռնարկում։ Նախընտրական շրջանում ֆիզիկական բախումների փաստեր, քվեարկության օրը և ձայների հաշվարկ, սրանք այն թեմաներն են, որոնք այսօր քննարկվել են միջգերատեսչական համաժողովի շրջանակներում։ Ընտրություններից հետո կայացած առաջին հանդիպման ժամանակ ներկայացվել է ներքին գործերի նախարարության զեկույցը, նախընտրական շրջանի հետ կապված 10 գործերի քննության փուլի վերաբերյալ։ Իսկ կենտրոնական ընտրական հանձնաժողովի ներկայացուցիչը հանձնաժողովին ներկայացրել է զեկույց շրջանային հանձնաժողովների կողմից օրենքով սահմանված ժամկետում վերանայված բողոքներ վերաբերյալ։ Հասարակական կազմակերպությունները հանձնաժողովից պահանջել են երկրորդ փուլում պետական պաշտոնյաների նկատմամբ կրկին ներկայացնել համապատասխան հանձնարարականներ։
Եվ ամփոփելով այսօրվա թողարկումը տեղեկացնենք, որ փորձագետ քրեագետներն արդեն ավարտել են իրենց աշխատանքը Բիդինա Իվանիշվիլու բիզնես կենտրոնի մոտ։ Ընդդիմության ցույցի ժամանակ դեպքի վայրում անհայտ անձը մի քանի կրակոց է արձակել։ Ոստիկանությունը տեղում հայտնաբերել է փամփուշները։ Նախնական տեղեկության համաձայն դրանք այսպես կոչված ազդանշանային փամփուշներ էին։ Միջադեպի արդիվ ընդանումը հետաքննություն։ Ցուցարարները միջադեպը որակավորում են որպես սադրանք։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, իսկ մենք միմյանց հետ կհանդիպենք արդեն երկուշաբթի օրը։